Լավագույն առավոտյան առօրյան սկսվում է երեկոյան։ 8 կարևոր սովորություններ, որոնք կփոխեն ամեն ինչ։ Առաջի կետ. վերանայեք ձեր նպատակները։ Հիշացրեք ինքներդ ձեզ, թե ով եք ուզում դառնալ։ Առհասարակ, նպատակներ ունեցող մարդիկ ավելի հաջողակ են, քան այն մարդիկ, ովքեր նպատակներ չունեն։ Երկրորդ կետ. դրեք վաղվա համար 3-ը 3-ի պլան, այսինքն՝ 3 ժամ կարևոր գործերին, 3 ժամ թեթև գործերին և 3 ժամ նվիրեք ինքներդ ձեզ։ Կետ 3. դուրս գրեք ձեր կյանքից մեկ գեղեցիկ օր։ Առհասարակ, երախտագիտությունը ստեղծում է առատության զգացողություն։ Չորրորդ կետ. պատրաստեք հագուստ։ Երեկոյան նախապես պատրաստեք ձեր առավոտվա հագուստը, որպեսզի ժամանակ չէ։ Հինգերորդ. առողջ սնունդ։ Ձեզ հետ վերցրեք առողջ սնունդ։ Երեկոյան պատրաստեք ձեր առավոտվա սնունդը։ Կետ վեցերորդ. լիցքավորեք ձեր հեռախոսը հեռու վայրում, որպեսզի առավոտյան այն արթնացնի ձեզ միանգամից և ձեր օրը սկսվի միանգամից։ Կետ յոթերորդ. գիշերային առաջադրանք։ Ինքներդ ձեզ հարց տվեք. ինչպես կարող եմ վաղվա իմ օրը ավելի հետաքրքիր դարձնել։ Կետ ութերորդ. քնեք ժամանակին։ Քունը գեղեցկության, էներգիայի, լավ տրամադրության գրավականն է։ Փորձեք հավատարիմ մնալ ձեր առօրյային։